Երբ որ բացվին դռներն հուսով եւ մեր երկրեն փախտա ձմեռ, չքնաղ երկիրն մեր Արմենիո, երբ այլեյուր քաղցրիկ օրեր, ինչ էլ լինի աշխարհում, Կիլիկիայից եւ ոչ միայն Կիլիկիայից բռնի տարագրվածների նահատակների շարավիղները իրենց հետ ապրեցնելու են Նահապետ Ռուսինյանի խոսքերով եւ Երանյանի երաժշտությամբ ստեղծված երգը «Կոթողային Կիլիկիան»։ Մոգական թափանցող ներուժով, որ հարազատ եզերք դառնալու անավարտ իղձ է մեր կենաց մեջ, իսկ երթամ ննջեմ զիմ Կիլիկիա խոսքը, մեծերը, ինչպես Հալեպահայ տիկին Մարի Գյուինջանը, աղոտքի պես են մրմնջում սեփական գերդաստանի պատմությունը ներկայացնելուց առաջ։ Իմ դեդես խաչեր Չեմբերջյան, խաչադուր Չեմբերջյան, բայց խաչի կսեն եղեր բավայիս, կորսեն եգերը, դնի կսեն, աղոտի եմ, բադար մոպան մտիր, բադար մուդ եմ, աստիճաններ ու բրան ուսերը, դաղտակի աստիճաններ կաները, հազիվ հայրուս երկու բադար մուդ է, տուրը Խաչերա, քեզ գսպասեն գոր, ժողով գա քեզ գսպասեն գոր։ Դեդա ես ատ երթալն է, թեր բիդիկա։ Դեդա իմ կացիրը ժողովի գանչերըն, թուրքերը, որ մեր չուցին կալ ինչր է, ասվացքի դա այլևս, ատ գերերջը թալանը սկսել է։ Երբ փորշությունը թուրդ կփախե, մի սերցը աս ինչ փախտե, ամբին եդին արև գա միշտ կպարադե, ծավ վախ ու վիշտ։ Ես դիգին Մարի Գյուինջան, Գիրագոսյաններուն մեծ տուն հարսն եմ, ունիմ հիմք 5 սավակ, 3 տղա, 2 աղջիկ։ Մեր Հակոբ տեդայան կյանքը, վատ մել գուսեմ, Հակոբ տեդա Գիրագոսյանը ամուսնացել է Հուրի անունով օրիորդի հետ, մեկ տղա սավակ ունեցել է Գիրագոս անունով, երկրորդ սավակին հազիվ հղի մնացել է, ատ 1915-ի պատերազմը ծակերը, ուրեմն ալան թալան ունել են վերջը, պավական նեղություններ կաշեր են վերջը, անտավի կուղեր են ջիբին քաղաքին մեջ են, որ ներսե շնորալին վանքը շատ մոդիկ է եղեր հոն, գարկը եգերը կաղտղանության դերզորի ճամպային, ալիվս ես շատ կսիրեմ լսել քաղտականության մասին, խենք կլամ, ատկանալ պանչեմ, որ քիրքեր պերել դամ, գարտամ, հիմա լեցուն քիրքեր ունում անանք, եվ գգարտամ, ամին մեկ երկու երեք անգամ գարտացեր եմ, շատ կսիրեմ գարտալ քաղտականության մասին, կրնամսել Արյան ճանապարհով 5 անգամ գարտացեր եմ, լալիկ տեղերը գուլամ, խնդալիկ տեղերը գխնդամ, անքան ցավալի կյանք անցուցերը։ Նրանք աշխարի բոլոր կողմերի ցավակվածները լավ գիտեն, թե որքան դառնահամ է վերհուշի մղձավանջը, ավելին գերդաստան առ գերդաստան գիտեն, թե որքան դժվար է ժամանակի տագնապների մեջ նահատակների ու վերապրողների փշրված տեսիլքները տեղավորելը, երբ մեկն ես նրանցից ու վերհուշի դիպաշարը դասդասելն ու փոխանցելը քոնն է, քո պարտքն է, ուրեմն առավել դժվարն ու անհնարինը այլևս լռելն է, զիդու պահանջատեր ես, իսկ արդարությունը շարունակում է հիվանդ մնալ։ Ուստի աշխարի 4 ծագերից հավաքվածները համոզված էին, որ հայրենիք Սփյուռք 5-րդ և հայ լրագրողների 7-րդ համաժողովները
Դարձյալ հագեցած են լինելու պատմական վկայակոչումներով ու արդի զարգացումների քննությամբ և ամենակարևորը լինելու են անկյունադարձային, նպատակ ունենալով ընդելուզել յուրաքանչյուրի ճիգն ու ջանքը։ Նրանք գիտեին, որ հիշում եմ ու պահանջում կարգախոսը ծայրահեղ ու ջղաձիգ քննարկումների է տանելու, ու դարից էլ երկար ձգվող ցավի խորքից եկող ձայները նոր պորտկումներով, նոր մղումներով միաբանվելու են ծիծեռնակաբերդի իրական ու միստիկ տիեզերքում, որտեղ լինում են ոչ սովորույթի ուժով, բարձրանում են, որ դարձյալ տեսնեն հայոց դանթեականի պարունակները և խորհեն հայոց հարստությունները առանց հայ անտերունջ ու անաստված իրողության մասին։ Իսկ ճամփան, ճամփան փուշ էր, ճամփան երկար, պատանքված, հազար անգամ լսված ու դեռևս չգրված ռեքվիեմների լռությամբ։ Այս ամենից հետո ազգային պատկերասրահում ասես մասունքի պես բաժանվեցին Դանիել Վարուժան նահատակի հոգեկից Դանիել Վարուժան ամերիկահայ նկարչի բերած եռագույնով օծված գույները, հորինվածքները, պատումները, դրամատիկ ու բեկ-բեկ հյուսվածքները աշխարհի տարածություններում և Բագինին վրա։ Անշուշտ այստեղ Վարուժանի ձայնը չլսել չի լինի։ Քեզ կբերեմ մայր հունցքերուս նախընծան, զուհագործե սեղանիդ վրա, ուր դարեր փեթակներուս մեղրամոմերը դեղձան լույս ու արցունք են հոսեր, մայր խաչբուրն այս օրնե և տուր արտերուս։ Իսկապես նման պատկերահանդեսներում Վարուժանյան տողերն են թփրտում, թևածում է նրա հանգույն ցավն հաճույքին և հաճույքը ցավերում երկելու զորությունը։ Նկատում է աշխարհում իր և մեր կայաններն ու դիրքորոշումները ճշտող, ճշգրտող Կիրակոս Գյումջյանը։ Նման օրերին ազդումի, հակազդումի ի վերջո մեկտեղումի հայրենի հանգրվաններում բյուր անգամ համոզվում ես, որ տարագիրներու ժառանգները դեռ թափարում են նախնյաց ստվերների հետքերով, մեր ջանքը նրանց բիբերում հավերժ դաջված կորուսյալ հայրենիքի տեսիլքը փրկելն է։ Այս առումով ասում է, ինձ շատ հարազատ է Արտեմ Հարությունյան բանաստեղծի տողը, ես դեռ չեմ վերադարձել երկիրս, թափարում եմ արյանս բաց երակներով, կկարծեմ, որ արյան այդ տակ բաբախն էլ մեզ արթուն է պահում, իսկ ես հավատում եմ այդ ձայնին, ինչպես և տագնապում եմ քամուց քշված հայ ծիրանակորիզներ բանաստեղծության հեղինակ օտարագիր հայ գրող Ալեն Ուայթհորնի պես, ժամանակի արտագաղթով խտացող հայ սփյուռքի ապագան տեսնելով։ Կգոյատևեն արդյոք ծիրանակորիզները հայոց, երբ ուժգին քամին նախնիների երկրից քշի դրանք դեպի ափերը հեռավոր, արմատ կնետեն ու կսնվեն հող ու ջրից օտար, և ո՞րն է ճակատագիրը աշխարհասփյուռ այս ծիրանակորիզների։ Thank you.
Միաժամանակ համահավաքների յուրաքանչյուր մասնակից կարող է հաստատել, որ հետ եղերնյան սերունդները այդպես են մղվում 1915-ի ճանաչման ու հատուցման գործին։ Հանուն ամուքումի փշուր-փշուր հավաքում են վկայություններ, նկարագրում են հուշեր, գեղարվեստական գիրք ու ժապավեն են ստեղծում, փշրվելով ամրանում են ու խոստովանում, որ ամեն սերունդ իր փորձությունն ունի գոյատևելու արվեստի թավուտներում։ Կենսատարածք, որի գինը հայտնի է ցեղասպանված հային, պատմությամբ շղթայվածներին, յուրաքանչյուրը կհաստատի, որ ուր էլ տարագրվենք, 145-ամյա Կոմիտասն այսօր էլ մեզ հետ է ու մեր կողքին, և խոսում է նրա 20-ամյա, 100-ամյա լռությունը, վասն յաթաղանված կամ չծնված հայ Մոցարտների, հանուն նրանց էլ Կոմիտասը աքսորից վերադարձավ ու փոթորկված հոգով խմբագրեց, հրատարակեց հայկական պատարակը, ապա և Սուրբ-Սուրբը։ Այս ներուժով են համահավաքի մասնակիցները ազգապատումի ազգապահպանման պաշար հավաքում հետագա կյանքի համար ու աշխարից աշխար են անցնում նոր կամուրջներով անտարակույս գրկած մեր պատմությունը։ Դահլիճում հնչած 10 միլիոն զինվոր իր սրտաբուխ առաջարկը, այնուհետ Կիրակոս Գյումջյանը ոչ միայն կրկնեց մոտենալով Հայաստանի պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանին, այլև ավելացրեց հետևյալը. «Ես առաջին զինվորագրյալն եմ մեր համաժողովրդական հավաքի. Մեծից փոքր մենք երաշխավորն ենք համազգային անվտանգության, պարոն նախարար». Եվ օրը լցված էր միաբան կամքի համանվագներով։ Այս անգամ էլ երկու համաժողովի մասնակիցները հեռացան տանելով իրենց հետ միմյանց լրացնող ելույթների ներգործուն ուժը, ամեն ելույթ ունեցող հայատրոփ խորք ու խոսքով քննում և իրատեսորեն էին վերլուծում հայոց ցեղասպանության ճանաչման ճանապարհի վտանգները։ Գաղտնիք չէ, որ Հայաստան սփյուրք համահավաքների մասնակիցները հիմնականում մանկություն չունեցողների շարավիղներն են, բարի կամքի դեպքում հենց միայն հայ որբերին ապաստանած աշխարհացրիվ որբանոցների գոյությունը, սփյուրքահայ գրողների գեղարվեստական գործերը, լուսանկար վավերագրերը, ժամանակի մամուլը, ականատեսների վկայությունները բավական են, որ դատապարտվի ցեղասպան երկիրն ու հոժարաբար ճանաչի մեղքն ու ներողություն խնդրի։ Սակայն, ո մարդկային արդարություն,
Այս դեպքում Սիամանթոյի խոսքը իսկապես զորավիգ է, որ շարունակենք մեր աշխատանքը։ Հայրենի պետության հովանու ներքո մենք պետք է դառնանք մեկ և ամբողջական Հայաստան, մեկ հայ ժողովուրդ, մեկ պահանջատիրություն և մեկ եկեղեցի կարգախոսի զինվորագրյալներ։ Եվ պետք է լինենք ունկնդիրը մեր միլիոնավոր նահատակների երազի, տեսիլքի և արյան կանչի։ Մենք համազգային պահանջ, տեսիլք ու տեսլական ունենք, որի իրականացմանը հավատում ենք աննահանջ հավատքով։ Հարյուրամյակին արդիպ իմ պատրաստած ես, անգասկած, որ շատ բագաս է այն ինչ, որ պետք էր յուրաքանչյուր հայ մտավորական արձակագիր պատմապան բադրաստեր։ Ես քիչ կնկատեմ իմ ըրածես և կերտատրեմ, որ տերես ուրիշներուն ըրածներն էլ պետք է ղազին չափ գոհացուցի չեն, հակառակ անոր, որ կսկամ, որ արդեն իսկ շատ գաշխացվի աս առնչությամբ և արդեն իսկ բոլոր մեր նախարարությունները, մեր պետությունը Հայաստանի մեջ, հայրենիքի մեջ, մեր հաստատությունները, գազմագերպությունները, արդասահմանի մեջ, արդեն իսկ բավական գաշխատին։ Հատկանշական օրեն գարժե հիշել մեր ընդհանուր ժողովը, որ եղավ Սպենտերյանի օպերային այդ փառավոր դահլիճին մեջ, սկանչելի մթնոլորտ մներ ընդհանրապես բոլոր երևույթը, մեր սիրելի նախագահին ներկայությամբ և մեր սիրելի և հարկելի մեր գաթողիկոսներուն Վեհապար Քարեքին II-ը, Վեհապար Արամը, որոնք իրենց խոսքերու մեջ փոլորնալ շատ աստեցուցիչ և խիտարիչ և խանտավարիչ խոսքեր խոսեցան։ Ես ուրախացա, ինչպես փոլոր ներկաները հազարի ավելի ուրախացան, որ երբ Վեհապար Արամ առաջինը հայտնեց, թե իրենք քրեական միջոցներով և տվյալական միջոցներով նպատակ ունին հարցը ներկայացնել թե թրկական, թե միջազգային ադյուտանտներուն և տվյալաններուն, որպեսզի վերաստանցնեն մեր ՍԻՍ-ի գաթողագործությունը և անոր գալվածները և անոր բոլոր բարոյական և ֆիզիկական արժեքները և բոլոր սրտով անշուշտ կմաղթենք, որ ադիգա իրականանա և ադիգա լա առաջինը մեր բանչադրության իրականացումին և ադկև էրցարձյալ մեր իրավունքները և մեր հողերը և մեր ստացվածները և մեր հարստությունները կայլ արկայլ լայննան և ստանանք բոլորնալ մինչև վերջին դունը կամ մեր վերջին խրջիտը, որ Հայաստանի մեջ մնաց և որ մեր արդար և մեր իսկական լիարժեք իրավունքներն են։ Եվ
Արաբական աշխարհում իհարկե հայտնի են ձեր հոդվածները եւ ահա 100-ամյակի տարում ցեղասպանության 100-ամյակի տարում դուք ընթերցողին եք հանձնելու արաբերեն հոդվածների ժողովածու։ Այո, այդիկա որտեղ նորացված էջեր կան, այո։ Այո, դերնագիրը շատ հետաքրքիր ու տպավորիչ է։ Այո, այսօր այս գիրքին նվերնագիրը անշուշտ կնշանակի արաբերենով մի իտամ من الاباده الى السياده ورون ترتمنوتن هيرور داري تغاسپانوتنن تبيك نشخانوتيون ايوه يس نغادي اراجم اسكيركين ميچ هيرور دربا ميچ مير انشوشت پانين هت هده بانك مير تغاسپانوتن هده بانك يو يو ايوه جانسا جانبار يي ممنون جاماناك مير زرتاتسوما مير زرکاتسومنره يي مير نواجومنره هيرور دربا ميچ Ես ատկի հարաջ կուզեի հոս բիզիկ անտրատաց մունենալ տարձյալ Վարչապետ Արդողանին ալ ես պատասխանմը կրեցի և որ ինք արդադվեցավ 1915-ի մեր զոհերհուն հանդեպ մի քանի ծավակցական խոսքերով, որոնք համապատասխան չէին, երբեք եւ համարժեք չէին։ Աս հոդվածը թե աստագի մեջ դպվեցավ, բոլոր արաբական մամուլի մեջ դպվեցավ և հայկական մամուլի մեջ դպվեցավ և մեծ արձագանք արձանագրեց։ Այսօր մասին թե հայելի շապատատերտը կանցասարը և թե աստագը և զանազան թերթեր զարթոնքն ալ գարձեմ բոլորն ալ դպեցին այս հոդվածը։ Այսիկա դարձյալ այդ սուրյացներուն ուղված իսեր աստուզոյի հոդվածին արաբերենն է։ Դարձյալ բերենչիկի արթիվ դարձյալ հոդված մը կրեցի զվիցերիո տեսպանին գոչ ըրի որ զույսերական գարավարությունը ետ վերանորոք է իրթադը և թարձյալ բահանչ է որ բերնչի գբաճջվի։ Հա, ինչպես վերջերս Հունաստանը արեց։ Այ Հունաստանն էլ այո արավ նույնն է և զույսերիացիներուն և ատկի առաջ ֆրանսացիներուն արած որոշումն է թե ան որ գորանը գամ գանդեսե քրեորեն քրեորեն գեդաբն տուբի գարկ մանգերներ սինվոր արաբերեն կրած հոդվածները դիրագոս պետք է որ հայերենիալ վերածես ուրեմն հիմա մեր եւ երկու ընկերներ հանցն արին ասկիրքին հայերենի թարգմանությունը ուրեմն առաջին թարգմանությունը հրավ բարոն մանիել քեշիշյանը հալեբ այո եւ վերադեսությունալ հրավ բարոն Արոն Շխրդմյանը Բեյրութ հոսքան իմ արաբերեն հոդվածից գրեթե բոլոր թարգմանությունները եւ արավել այդ հոդվածները որոնք արդեն սկսպանե հայերենով գրված են օրինակ համշերներում մասին գրածեմ համշերն հայերեն մասին գրածեմ օրինակ մեր մեծ կրոներեն Աբեդիս Ահարոնյանի խայ գերբարին մասին կրածեմ եւ իմ մտորումներս եւ ինդո բավարություններս եւ այդ հոդվածին կամ աբեդիս այդ մատմոթյան աստեցությունը իմ վրաս եւ խայի գերբարը խային օրինակը թե ինչպես բաճար եղավ որ օրինակի համար հայ ժողովուրդը գործարտած այդ հոդվածները ճակատագրին մասին իր գարձիկը եւ վերացեվավորեց առաջին քրկս որ հրադարագեցի որ արդեն կոպիները բոլորը սպարեցան եւ չմնաց շատ հարցնողներ կան ուզողներ կան ճունիմ ուրեմն երկրորդը բիդի վերա հրադարագեմ սակայն բիդի ավելցնեմ երկու դարբա մեջ ավելցած հոդվածները որ հոդվածները կառանձնացնեք ձեր թե որպես հեղինակ թե որպես ընթերցող Ինձ համար կարևոր են առաջինը ածուրիացիներուն հանդեպ իմ կրած հոդվածս եւ իմ ըրած գոչս է։ Իսեր Աստծո։ Իսեր Աստուզոն, այո, Իսեր Աստուզոն։ Կանգ առեք Իսեր Աստծո։ Այո, ինձ համար ադիգա կանգ առեք Իսեր Աստուզո, բادرազմը գեցեք, ադիգա միսնալ իմ առաջին հոդվածը, նախքին հոդվածը ասեմ, մեջ կսեմ կոյադեվելու արվեստին մասին։ Այո։ Ճիշտն ասած, հուն տարբեր դեսագի մոդեցում գա մեր հայոց պատմության։ Մեր ռացներուն ես պիտի ասեմ քաչակորձություններուն մեր ասքին մեր ցեղին բատմական զարգացումները եւ բատմական փոփոխությունները եւ այդ բոլոր գեցվածքները
որ մենք պատմության մեջ ունեցած ենք, որուն հետևանքը աստած է մեր ազգին աբակային, այսինքն այդ օրվա չափանիշներով։ Եվ ես ընդհանրապես հոն մտահոգություն հայտնացեմ, որ շատալ ճիշտ մեր շատմը գեցվածքները, մենք պետք է ավելի ռեալ լինենք մեր բարի ազնիվ գամ խեղճությունը մեկ կողմ ցկենք և ուղղակի ավելի ագրեսիվ և ավելի հարցակողական լինենք, մարդական ռազմական մեր կարողությունները ավելի զորացնենք և շատ կարևորություն չդայինք այդ բարոյական գոչված այդ գեցվածքներուն, որ պատճառ եղավ, որ մենք չզորանանք և մենք պետք եղած մեզի համապատասխան արժեքը և դեղը չգտնանք ազգերու պատմության մեջ այսօր 21-րդ դարում մեջ։ Մենք պետք է օրինակի համար շատ ավելի մարդահամար ունենայինք, մենք շատ ավելի մեծ տարածությամբ հող ունենայինք, մենք ավելի պարկավաճ առաջացեմ երկիրները մեկը լայինք և լայինք կոնե սաբես մտավոր հաշիվով մը դասը անգամը ավելի մեծ մեր մարդահամարով, օրինակի համար 4000 տարվա պատմություն ունեցող ազգենք, պետք էր որ 80 միլիոն մը, 90 միլիոն մը լայինք, 100 միլիոն մը մինչև հիմա, եթե չեղանք կոնե թողը լայինք 50-60 միլիոն, ունենայինք հողադարած սաբես կոնե 5 անգամը մեր ներգա, 6 անգամը, 7 անգամը, իրականության մեջ մենք 100% ավելի պետք ունենայինք, 90-100 մեր հողերուն արդեն իսկ կրաված է, միան մենք 10% մեր հողերուն վրան ենք հիմա այսօր, ուրեմն 10 անգամ ավելի պետք էր լայինք, և այլն, անոնք ամեն հետևանք եղած են ժամանակի ընթացքին մեր ավելի մեղմ գեցվածքներուն և մոտեցումներուն պատմության և իրական կոյադեպելու արվեստին առնչությամբ։ Ես պետք է աշխատեմ և իմ բարդականությունս բերած լամ 100-ամյակի արդիվ, ինչպես որ հիմա ներկա եմ 100-ամյակի ցեղասպանության, 100-ամյակի նախարարին, հայ ազգին, մեր ժողովրդին պատրաստված ամբողջական գործին, Հայաստան սպիրկ համաժողովին ներկայեմ, բոլոր հայությունը աշխարհի 4 կողմեն, բոլոր մտավորականներ, գրողներ, էլիտ անձնավորություններ, մշակութային կյանքի մեջ, քաղաքական կյանքի մեջ մեծ ներկայություն և հեղինակություն ունեցող անձնավորություններ, բոլորն էլ հոն էին և անոնց հետ ծանոթանալու առիթ ունեցա և միասին մեր միտքերը բաժնեցինք, մեր խորդածությունները բաժնեցինք և բոլորս միասին խոստացանք, որ լավ ձևով պիտի պատասխանենք և 100-ամյակը պիտի ելնա իսկապես ցնցիչ և անգյունատարձային թվականը, որ մեր վերջ դարձյալ մեր բայկարի թեման թերևս պիտի փոխվի և մենք նոր ձևեր պիտի որտեգրենք մեր թադը պաշտպանելու և մեր իրավունքները ներծկելու։ Դուք ցեղասպանվածի ժառանգ եք, ցեղասպանված Գերգաստանի ժառանգ եք, ձեր մեծերը պատմում էին այդ մասին, չեն էլ լռում էին կամ անգասկած որ պատմեին, մենք ցեղասպանության մանրամասնության բավական դեղյակ ենք, մեր իմ մեծ հայրս, մեծ մայրս, որոնք ջիբինեն դարակրված են, մեզի պատմած են, անշուշտ ծնողքից պատմած են, ծնող սա իր գարկի մեզի պատմած է, ինչու չէ ես տաղցե պաղթուն ես ասեմ մեծ հորս հետ, Հագոբ դեդայիս հետ խոսելու ասնիտերում մասին և միշտ լալով և միշտ կուլուխի շարժելով, որոշ ադելություն մծծնելով մեր թշնամիին, իրենց այսկան դեսագի թժվարություններ մատնել բաճարելուն արիտով, բադվի հետ գապված նյութեր շատ պատմած է,
անոնք ամենը ինձ մեզի փոխանցված են եւ մենք ալ մեր ղարքին անշուշտ գփոխանցենք մեր հաջորդող սերունդներով։ Ինչ տխուր է 2014-ի աշունը եւ ինչ ուրախ, գիտեք, դարձյալ կերպարանափոխվում է զրուցակիցս։ Անշուշտ իմ անցյալ դարվա Հայաստան գալես միջև այսօր մոտավորապես 1 տարի անցավ։ Անշուշտ իմ ցանկից մեջ զանազան փոփոխություններ եղան, ասես կորզնական գամ ընդանեգան։ Սակայն մեծակույնը ներ իմ Թորնիգիս Գիրագոսին գիրոին ձնունդ Սիրունիկ Թորնիգիս գիրոին ձնունդը, որ մեր ընդանեկին եւ Քերտաստանին հադուկ ուրախություն բաճարեց։ Ադիգա իմ վերջին դարվա փոփոխություններես մեգնե, զարգացումներես մեգնե։ Անշուշտ հոս միշտ գիշեմ մայրս, որ Հալեբ մնաց եւ Չուզերգոր Հալեբը ցկել։ Դիկին Մարի Գյումջանը իր մեջ կրում էր հայոց բոլոր մղձավանջները եւ յուրովի էր հաղթահարում Հալեբի դժվար օրերը։ Ապրում էր իր կարդացած գրքերով, անգիր գիտեր մեր հերոսամարտերի պատմությունը։ Մեր կորուսյալ երկրի ինքնորինակ վկայությունն էր այլևս լուսահոգի մայրս։ Նա չէր հոգնում, պատմում էր լսածը, հայտնի ժապավենները հիշելով ժամանակից ժամանակ էր անցնում, մենք էլ իր հետ։ Քրքրում էր մեր հիշողության կավը, մայրս մորմոքվում էր Կիլիկիայից Հալեբ, Հալեբից Քուվեյթ, Հայաստան երթու դարձի ճանապարհներին, իր հերթին հղելով համոզմունքը որպես պատգամ, հիշում եմ եւ պահանջում։ Եվ սա սոսկ կարկախոս չէ, այլ մեր թրակված իղձերի բռնի տարագրության, մեր պարտությունների ու հաղթանակների հարյուրամյա խտացումն է, մեր ապրած ժամանակի խորուրդը, պարտադրանքը, որը 1915 թվականի շեմին մեկ անգամ ևս իլուր աշխարհի պետականորեն հաստատեց, կնքեց Հայաստան Սփյուռք պատմական համաժողովը։ Եվ դարձյալ հիշենք, որ առաքինի արիստոկրատ Տիկին Մարին ոչ մի վարկյան չլքեց հրդեհված ու երազային Հալեբը, ցանկացավ թաղվել Կիլիկիայից Հալեբ հասած հարազատների ու ամուսնու կողքին։ Ննջեցեք հանգիստ, Տիկին Մարի, ինչ կարողացաք փոխանցեցիք մերթ արցունքոտ աչքերով, մերթ ժպիտով, Հակոբ դեդեի վշտոտ երկու խաղիկով։ Ննջեցեք խաղաղ աշխարում, այս դժվար կյանքում իրենց տեղը գտած ձեր հպարտ զավակների, ձեր ամուսնու նվիրյալ հայ պարոն Ներսեսի վարքով։ Ննջեցեք խաղաղ, հայ մայր, պարզապես ձեր հեռանալով աշխարում բռնի տարագրվածներին կապող մի շունչ էլ պակասեց, սակայն նրանց ոտնահետքերը կրող հողը չի մոռանում, հողը սպասում է տիրոջը, հիշող, պահանջող, պահանջատեր տիրոջը։ Նաև գիտեք, ամեն այց հայրենիք հայտնությունների հնարավորություն է մեր արմատներին նորից դառնալու պարտադրանք։ Այս անգամ, օրինակ, օտարության մեջ ապրող մեր հայրենակիցը իր ամբողջ հավաքականությամբ տեսավ Հովհաննես Թումանյանին, նրա վերնատունը, հայկական ողբերգության թումանյանական շերտերը, նրա ընտանիքը, աշխատասենյակը, ճաշասեղանը, գրադարանը, լորվա համայնապատկերը։ Անշուշտ դպավորիչ դեսանամն է, մեկ իրենք կարծե, որ ամֆիթեատրի մեջ նստած է եւ այս բոլոր ծորերը, անտունները կամ եկեղեցին դաջարը հոն գաբես ամֆիթեատրեն գետի դեգոր
անգասկած որ Թումանյանի հետ էլ ապրիլի եւ ասիկա Թումանյանին գարձիկի եղած է եւ Թումանյանին Անուշ օպերային պատրաստությունը եղած է շատ խորհրդավոր եւ աստու դեսարան մնե ես տեսեր եղած եմ 1985-ին Տեր Սովետի Եվրոպ երկար ճամփորդությունը շատ հաջիկով ըրի կացեն լավ դոբավորված եմ ինձնիկներս լավ դոբավորված են եւ ադիալ անշուշտ ավելյալ հին հիշադակներ արտացնելու սկացումը ստեղծեց խնդենալիք է խնդենալիք Հովհանես Թումանյանի ապրածը աստծո տված ժամանակի մեջ Թումանյանի ազգային դերակատարությունը անչափելի է ասում է ու շարունակում Իսկապես ես կուզեմ այս տանկարանին հերանալ մեծապես աստված եւ մենց խորհուրդներով լեցված մանավանդ հիշված այդ դեպքերուն մասին որ իսկապես հոգիները դոկորող եւ խանդավառող արիտներ են ինչպես Երբ որ Հովհանես Թումանյան իր 4 զավակները, մանչ զավակները եւ 4 աղջիկ զավակները դարած է եւ ընձայած է Անտրանիկին, ասելով որ «Ար դար զիմորակրե այս երդասարտները» եւ Երևակայեցեք ինչ լավ սկացում ունե եւ որքան հայրենասերական սկացում ունե այսպիսի սկացումը եւ թե զորավար Անտրանիկը այդ բանզալի անձնավորությունը ինչպես իր գարկին տարցիար շնորհակալություն հատնել է վերջ ասած է որ Երանի փոլոր հայերը քեզպես լայն իսկապես երանելի է երիցս երանելի է եւ այն որ հայրենիք այցից այց առավել ամուր է սեպվում անկասելի համոզմունքը մեր տեղը Արարատի հայացքի ներքո ազգահավաքի սпасող նախնյաց երկրում է մեր հայրենիքում Միայն այստեղ կարող ենք Անդրանիկ Ծառուկյանի խոսքով աշտարակվել ու բարձրանալ ու լեռնանալ։ Եվ հիշել, որ այո, հողը չի մոռանում, հողը սպասում է Տիրոջը։ Հիշող, պահանջող, պահանջատեր Տիրոջը։ Սա արդեն որպես երթում սրբոց նահատակած հիշատակին։